Դեկտեմբերի 16-ին ժամը 19:30-ին աշտարակ բժշկական կենտրոնից ոստիկանության աշտարակի բաժինը հանձանք ստացվեց, որ մեջքի և պարանոցի կտրած ծակած վերքերով հիվանդանոց են տեղափոխվել 25-ից 30 տարեկան երկու երիտասարդ։ Ահազանգը ստանալուց հետո անմիջապես մեկնել ենք աշտարակի բժշկական կենտրոն, որտեղ պարզել ենք տուժողների ինքնությունը, սակայն տուժողներին վնասված հասցնած անձի ինքնությունը հնարավոր չի եղել պարզել, քանի որ ըստ տուժողների նրանք չէին հիշում կամ չգիտեին իրենց վնասված հասցրած անձին։ Տուժողները Արագածոտնի մարզի Արագածոտն գյուղի բնակիչներ էին։ Երկու եղբայր, որոնք մարմնական վնասվածքներն ըստ նախնական ենթադրությունների ստացել էին միասին, նույն հանգամանքներում և նույն անձի կողմից։ Չնայած կատարվածի մասին խոսելիս միանգամայն այլ պատմություններ էին անում։ Խոսակցությունը լավ, խփինք իրար, ինձել տանակով խփեցին, բայց չիմացանք ով ա խփել։ Բացահայտման գործողությունների ընթացքում աշտարակի ոստիկանները մեկ այլ դանակարված անձի ևս հայտնաբերեցին, որն ինչպես շուտով պարզվեց, նույնպես Արագածոտն գյուղից էր և անմիջական կապ ուներ ընդամենը մեկ ժամ առաջ հիվանդանոցում հայտնված եղբայրների հետ, նրանց ընկերներ և դանակահարվել էր նրանց հետ նույն դեպքի ժամանակ։ Արագ պարզել ենք դեպքի հանգամանքները և տուժողներին վնասված հասցրած անձի ինքնությունը։ Վիճաբանություն էր տեղի ունեցել։ Դեպքի վայրը աշտարակաղաքի Արծվի թև հուշահամալիրի մոտակա գազալցակայաններ, որտեղ ժամը 19-ի սահմաններում տուժողները վիճել էին Ուջան գյուղի բնակիչ 1988 թվականին ծնված նախկինում մի քանի անգամ դատապարտված Սամվել Սուքյասյանի հետ, որն էլ դանակահարել էր նրանց։ Շուտով բացահայտվեցին նաև վիճաբանության մանրամասները։ Պարզվեց, որ օրեր առաջ Ուջան գյուղի սննդի օբյեկտներից մեկում երիտասարդները կերուխումի են եղել Սուքյասյանի հետ միասին, որնի դեպ ընդամենը օրեր առաջ էր դուրս եկել կալանավայրից։ Լավ ժամանակ անցկացնելուց հետո բոլորն էլ հեռացել էին, չվճարելով հաշիվը։ Հետո սկսվել էր պարզաբանումը, թե այդ օրն իրականում ով ում էր հյուրասիրել և ով պետք է վճարեր։ Տարաձայնությունը վերածվել էր վեճի, ապա լրացուցիչ հանդիպման ու հարաբերությունների պարզաբանման անհրաժեշտություն էր առաջացել։ Տեսակցության վայրեր ընտրվել գազալցակայանը։ Տուժողները եկել էին երկու մեքենայով, նրանց սպասել էր Սամվելը եղբոր Լեռնիկ Սուքյասյանի հետ։ Վեճն արագ ծեծկրտուքի էր վերածվել և հանգուցահարուցվել դանակահարությամբ։ 10-15 րոպե նստած ենք մեքենայի մեջ, տենամ Աշոտին քաշում են։ Իջա վազելով գնացի, մի հոգու քաշեցի ու հետևիցս խփեցին։ Խփեցին, գորացի խփեցին, այլ բան չեմ հիշում։ Բացահայտման միջոցառումների արդյունքում Լեռնիկ Սուքյասյանը շուտով ինքնակամ ներկայացավ ոստիկանության աշտարակի բաժին։ Շարունակվում են գործողությունները Սամվել Սուքյասյանի և հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ, քննությունը շարունակվում է։